Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակային Երուհերթական Թողարկումն է Փարեցիզին։ Արևմտյան Հայաստանի Զավակները՝ Վիտի Այվազյան։ Արևմտյան Հայաստանի Հայերու Հարցին Շուրջ։ Եվրոպական Միությունը վճռականորեն կաջակցել ԿԽՄԿ-ին վճռորոշների իրագործմանը և գվերահաստատել իր կոչը փակուն ապահովելու փերձոյի ճանապարհով մարդկանց և ապրանքներու անխոչընդոտ տեղաշարժը։ Արցախցիները երթով կշարժվեն դեպի փերձոյի ճանապարհ։ Արցախի մարդուրավողներու պաշտպան կկրկնեմ, Արցախի իրավիճակն օր հասական է։ Մենք անկախության սերունդն ենք, Արցախեն դուրս գալու մտադրություն չունենք, Արմեն Մանգասարյան։ Ուրարտուական թագավոր Ռուսիայի երկրորդին կառուցած քիչիչի ճամակման եզրին է։ Մատենաթանը պետք է պահպանի գիտահետազոտական ինստիտուտին կարգավիճակը։ Ազգային հստակական պայքարի առաջամարտիկ Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի պատգամավոր Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Վիտի Այվազյան ծնած է 1955 թվական դեկտեմբեր 31-ին Սպենդարյան գյուղը։ 1977 թվականին ավարտել է Երևանի Պետական Համալսարանի Մեխանիկական Մաթեմատիկայի ֆակուլտետը, 1977-1979 թվականներում հավաքտուն տեսագետ է աշխատել Հայշին Բանկը։ 1979-1981 թվականներում ծառայել է խորհրդային բանակը, 1981-1983 թվականներում աշխատել է Ափովյանի Սիրիուս գործարանը, 1983-1988 թվականներում Երևանի Էլեկտրալամպերու գործարանի հատուկ նախակցային գրասենյակը, որպես ինժիներ նախակցող ինժիներ-տեխնոլոգ։ 1983-ին հերակասովրել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի մեխանիկային ֆակուլտետը, 1988 թվականին աշխատել Լազուր արտադրական միավորումը, ուր կազմակերպել և ղեկավարել Ղարաբաղ կոմիտեն։ Իր ընձամարանոցը թաքուցել արգելված քաղաքականություն, թռուցիկներ, պայթուցիկ նյութեր ու զենքեր։ 1989-ին հունվար 12-ին շուրջ 1 ամիս սերբակալվածը մացել ու Փարաշենին Փանտը։ ՀՇ-ի առաջին համակումային ընդրվել է վարչության անդամ, տնտեսական մասին պատասխանատու, Հայաստանի երկրաբաց օգտատներու կենտրոնական շտաբի առաջին անդամներն է եղել։ Կամավորականները հագուստով բարինով զենքով և զինամթերքով ապահովման պատասխանատուներն էր։ 1980 թվականին ընտրվել է Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի պատգամավոր, մահացել է 1990 թվականի օգոստոս 29-ին Երևան։ Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի կոչում անոր տրվել է հետմահու 1996 թվականի սեպտեմբեր 20-ին։ Պարգևատրվել է հայրենիքին շքանշանով։ Մեր գլիմայական պայմանները կնպաստեն ծիրանենու լավ աճը և զամանալի չէ, որ լատիներենին մեր ծիրանենու պտուղը ծիրանը կգոչվի պրունուս արմենյակը հայկական սալոր։ Ծիրանը հայկական հողի ամենահին ու ամենակարծրամիրքն է, մեր թվարգութենի առաջ 69 թվական քարունը Հայաստանի խուժած հռոմեացիները հիացմունքով գճաշագրին ադյուրը հատուկ ծարին արտակարգ համեղ պտուղները։ Ալեքսանդր Մակեդոնացու հետագայի նաև հռոմեացի զորավար Լուկուլոսի հանձնարարությամբ զինվորները Հայաստանեն ծիրանենու որպես խիստ արժեքավոր ծառատեսակի տնգիներ տեղափոխացան իրենց երկիներ, որտեղ ադուր պտուղը ստացավ հայկական միրգ անունը։ Փաստացի շուրջ 2000 տարի առաջ Եվրոպա քաղաքապարտչուն էին ծիրանին մասին, ծիրանենին եվրոպական երկիներ թափանցեց Հայաստանի սարահարթեն Հունաստան և Հռոմ տարված տնգիներուն հիմքին վրա։ Հայաստան ծիրանենու կուլտուրայում մշակում ունի վաղնջական պատմություն, հայ բնակետ Բաբկեն Արաքելյանի գլխավորությամբ Քառնի Բեղումների ընթացքին հայտնաբերվել են ավելի քան 6000 տարվա հնության ծիրանի կորիզներ։ Հասորական, հունական, հայկական սեպագիր արձանագրությունները, հայ մատենակիրներու աշխատությունները գվգայեն, որ սկսած նեոլիթեն հազարամյակներ շարունակ Արարատյան դաշտը պատմական արագածոտը, Սյունիք, Վայոցձորի ու Արգավառները պտղատու ծառատեսակներու մեծ մասը եղել են ծիրանենիները, ծիրանատուները։ Այսօր Արաքաս լեռան հարավային լանջերը ամբերդ գետին զորը դեռ կպահպանեն հայկական ծիրանենիներու նախնիները, ատոնց վայրի ծևերը։ 1786 թվականներում բուսաբանները դիմել էին ասակմիկի տափորձի, առել էին սովորական ծիրանենու հայկական միջազգային եվրոպական վայրի խումբերի ներկայացուցիչներ ու կատարել խաչասերումներ։ Կատարված կիտափորձերի արդյունքում ամենեն բարձր հատկանիշներ դրսևորել էին հայկական ծիրանենիների, ինչը ապացուցիչ է, որ ատոնք ծագել են ավելի հեռավոր ժամանակներ և անցել զարգացման ավելի երկար ճանապարհ։ Վերլուծելով և արժևելով հնագիտական պատմական քաղաքականության տվյալները, ծիրանենիներու քիչով կադրված գիտափորձերու արդյունքները բուսաբանել շատերը հանգերինային եզրակացության, որ Հայաստանի ծիրանենու հնագույն օջախները մեկն է, կամ այլ իսկական հայրենիքը։ Խոսնակի հարավային Կովկասը Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի գործունեության վերաբերյալ հայտարարությունը։ Եվրոպական Միությունը հաստատաբեց կաջակցել Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի, որպես հարավային Կովկասը ներկա հիմնական մարդահասարակական կազմակերպության գործողությունները։ Այն գաբահով էական մարդասիրական աջակցություն և պաշտպանություն անոնց ու այն անհրաժեշտ է չեզոքության, անկախության և անաչառության մարդասիրական սկզբունքներուն համահունչ։
Հերձոյի ճանապարհի եկանքով անոնց աշխատանքը բացառապես կենտրոնացած է եղել Արցախի հայ բնակչության համար անհրաժեշտ կարիքներու եւ մարդասիրական օգնության ապահովման վրա։ Փակվի իշխանությունների պարտականությունը ապահովել պայմաններ, որ թույլ կտա ԿԽՄԿ-ն շարունակել իր գործունեությունը եւ կանխել հնարավոր հումանիտար ճգնաժամը։ Եվրոպական միությունը վճռականորեն կաջակցել ԿԽՄԿ-ին վճռորոշների իրագործմանը տաճար շրջանի վրա եւ գվերահաստատ է իր կոչը փակուն ապահովելու Փերթոյի ճանապարհով մարդկանց եւ ապրանքներու անխոչընդոտ տեղաշարժը։ Ճանապարհի ապաշրջափակման ժողովրդական շարժման շտաբը բողոքի ակցիա իրականացնի Արցախ, եթե դուրս չգաք, ալ չբողոքեք, վաղը ուշ պիտի լա։ Ով կսե գործի, այն վաղը ընդհանրապես գործ չունենալու է, մեր ճակատագիրն հոսք որոշվի, գսեն կազմակերպիչները։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյան կհանձնե Արցախի իրավիճակն ու հասական է։ Մեկ ամիս շարունակ Արցախն ամբողջությամբ կտրված է հումանիտար հասանելիությանը բարի բունի իմաստով բաշխված Փակվի կողմեն։ Հունիսի 15-ին սնունդի գենսական նշանակության ապրանքներու ներգրումն է դիտավորել ամբողջական արգելափակումը կսպառնա 120 000 մարդու կյանք։ Փակուն 3 բնի արգելափակել է նաև Կամիլ Խաչ միջազգային կոմիտեի կողմեն թեպի Արցախի տեղորայքի ներգրումները եւ փոժարումների փոխադրումները։ Խաղապահներն իրենց պահպանման համար ուղղաթիռ ներգումներ կնային, այնինչ Արցախն ամբողջ բնակչությունը կմատնվի սովի, իսկ միջազգային թերակատարները հայտարարությունները բացի այլ քայլեր չեն ձեռնարկի։ Միջազգային համայնությունը կսպասի հազարներով մարդիկ մեռնին, որպեսզի յետ քերեսանի օրեն ափսոսանքներ արտահայտեն։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն կպահանջի վարել մարդկանց ցեղասպանվելու վտանգին ահազանգին կարմիր կոճակը՝ դուքատ կրնակնիլ։ Իմ ժողովուրդը մատնված է հանցավոր անտարբերության փոլորի կողմեն, կգրգնեմ, Արցախի իրավիճակն ուր հասական է, գրել է ան Facebook-յան իր էջը։ Շրջափակման պայմանները պաշարումին մեջ Ստեփանակերտ մեկնարկել է «Մենք ենք մեր սարերը» նախաձեռնությունը, ծրագրի ղեկավար Արմեն Մանգասարյանը Alpha News-ին հետ զրույցի ընթացքին խոսել է նախաձեռնության ծրագիրներեն, նշել, որ ինչպես մայրաքաղաք Ստեփանակերտ, այնպես էլ շրջանները փոլորը նույն կարծիքին են, Արցախցու պայքարը այլ ընտրանք չունի։ Մանգասարյանին խոսքով ոչ ոք Արցախին դուրս գալու մտադրություն անգամ չունի, Արցախն անկախության սերունդն է, ծնվել են երկանկախ ազատ հզոր երկիր են ապրել եւ ամեն ինչ ընելու են իրավիճակը փոխելու համար, հիմա Հայաստանի Հանրապետության կառավարությունը կհայտարարի կարևոր է Արցախի բնակիչների անվտանգության հարցը, եթե Արցախին հրաժարվենք հաջորդ Հայաստանի ուսունիքի խնդիրն է դրվելու, որովհետեւ ճշնամին չի գշտանա։ Ախորժակը կփաստվի ուդելու ընթացքին, ասպայն Արցախը շուրջ 30 000 երեխա գա ու 20 000 կենսաթոշակային տարիքին անց։ Հիմնական գշերտն 120 000 բնակիչներու մասին, բայց կցանկանայի տարանջատել 2020 թվական Արցախին բռնի դեղահանվածները, ովքեր Փերձորին փակ գլալու պատճառով զրկվեին իրենց տուներ վերադառնալու հնարավորություն են։ Շրջափակում ազդել է ոչ միայն Արցախ բնակող 120 000-ին վրա, նաև բռնի դեղահանված շուրջ 20 000 արցախցու վրա, որոնք չեն կնա վերադառնալ հայրենիք, եզրափակել է նա։ Ուրարտուական թագավոր Ռուսիայի երկրորդի կողմեն ստեղծված եւ աշխարհի հնագույն արհեստական լճակների մեկի 2545 մետր բարձրության վրա գտնվող քեշիշ լճի զգալի մասը չորացել է վերջին դարիներս սաստիկ շոկ եղանակի եւ երաշտի պատճառով։ Քեշիշ լճը կգտնվի Վանայի 30 կիլոմետր հեռավորության վրա Գյուր բնակավարի սահմանները գտնվող Կուխ, Կոզան եւ Երեք լեռներու միջև ընկած հովիտը։ 4 քառակուսի կիլոմետր մակերեսը զբաղեցնող լիճն ու շրջակայքը լեռնային զբոսաշրջության անփոխարինելի վայրեր են։ Մատենաթանի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Կարեն Մաթեոսյան, որը տնօրենի պաշտոնը զբաղեցնելուն հաշտ է ներկայացուցել, շատ կարևոր է կառույցին ցեռագիրներու պահպանության վերականգնումին, թվայնացումին, գիտական հետազոտություններուն վերաբերող հարցերը։ Անոր համոզվում Մատենաթանը պետք է պահպանի գիտահետազոտական ինստիտուտի կարգավիճակն ու բնույթը, Արմեն Պրեսի թղթակցին հեզերուցի ընթացքին Կարեն Մաթեոսյան կնշե, իր ներկայացուցած ծրագիրի մեջ անդրադարձել է Մատենաթանի առաջիկա գործունեության հիմնական ուղղություններուն, որոնք վերաբերին անվտանգության խնդրին, գիտական հետազոտություններուն, գիտահարամացելի հրատարակություններուն, Մատենադարանի մատենաշահեր ու շարունակությանը, որոնք պետք է լույս տեսնեն առաջիկայում, ինչպես օրինակ մարդուցակ ծառագրացը, մատենագիր Քայոցը։ Նա կարևոր է նաև 16-րդ հարու ծառագիրների ուշադրականների հրատարակումն ու գիհիշեցնե, որ Մատենադարանը նյութեր կդրամադրի տարբեր ոլորտներ ուսումնասիրողները, պատմաբանները, լեզաբանները եւ այլոցից 16-րդ դարի մեր պատմության վերաբերող սկզբնախբյուրները շատ չեն։ Աստաշրջանի վերաբերյալ պատմիչներու քորցեր չունինք, հետևաբար հիշատականեր չափազանց կարևոր աղբյուրներ են պատմության համար եւ ատոն շուտապույտ հրատարակությունը շատ նշանակալի է։ Գշերտը դնոյնի տեխնազուն ու կհավելե Մատենագիր Քայոց շարքով հրատարակվել են 12-րդ հարի ժամանակակիրներ՝ Մաթեոս Ուրհայեցու, Սամվել Անեցու, Մխիթարանեցու քորցերը։ Ներո ավարտին կունկնդրին գաշուխ Սայատնովա, թամամաշխար Պտուտեկա ժողովրդական երգը։
Քագեք Մուրադյան անսամբլին կատարմամբ, մացեք, բարյավ։ Այն դու համար կուտեսնող եմ, ասում եմ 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 աս